Ընտրություններին մասնակցելու եք։ Ճիշտ այդպես։ Իսկ որ քաղաքական ուժին եք տեսնում առաջատար։ Այսօրվա իշխանությանը։ Ինչու եք այդպես կարծում, որ նրանք կընտրվեն։ Որտեւ այսօրվա եւ խաղաղություն բերողը եւ մնացածը այսօրվա իշխանությունն է։ Մնացածի վրա հույս չեմ դնում, որովհետեւ նրանք բոլորովին այլ բան են պաշտում։ Ես պաշտում եմ իմ հայրենիքը, ես պետականամետ մարդ եմ, կապ չունի թե ով է այսօրվա իշխանության ղեկավարը։ Ես ուզում եմ, որ խաղաղություն լինի, որ մեր երկիրը հանգիստ ապրի, երիտասարդները ծաղկեն, աճեն։ Երկրխորհրդարանական ընտրություններին մասնակցելու եք։ Մասնակցելու եմ։ Իսկ որ քաղաքական ուժին եք ցանկանում տեսնել իշխանության։ Ալտերնատիվա եմ ուզում, ոչ հներին, ոչ հիմիկվանը, ալտերնատիվա, հələ դեռ չգիտեմ, չեմ կողմնորոշվել։ Այդ դեպքում ալտերնատիվ տարբերակ կարծեմ Սամվել Կարապետյանը մեր ձևով։ Չէ, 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 այ մարդ, ինչ Սամվել Կարապետյան, դա Ռուսաստանի դրածոն է։ Հունիսին խորհրդարանական ընտրություններին մասնակցելու եք ընտրություններին։ Բա ոնց։ Իսկ որ քաղաքական ուժին եք նախապատվություն տալիս։ Էդի չեմ կարող ասեմ։ Ոչ, չեմ տեսնում ասպարեզում մարդ, որը կարողանա ընտրվել եւ ճիշտ ուղով տանի մեր երկիրը։ Այո։ Մասնակցելու եք խորհրդարանական ընտրություններին։ Խորհրդարանական ընտրություններին կմասնակցեք։ Հա։ Իսկ որ ուժին եք ցանկանում տեսնել Նիկոլ Փաշինյան։ Խորհրդարանական ընտրություններին կմասնակցեք։ Անպայման։ Իսկ որ քաղաքական ուժին եք նախապատվություն տալիս։ Տղեկ, կպնա, ուրիշ ոչ մեկ։ Անպայման։ Իսկ որ քաղաքական ուժին եք։ Փաշինյանին։ Անպայման։ Հա, երևի, բա ոնց։ Իսկ որ ինչ եք կարծում, որ քաղաքական ուժը կընտրվի։ Այդ չգիտեմ։ Նիկոլը։ Նիկոլը։ Դե Նիկոլին երևի օգնում են, ինքը կընտրվի, ով գիտի, հա։ Ուզում են, որ ինքը լինի։